Կարևոր տեղեկատվություն Լոս Անջելեսում եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանում ապրող մեր հայ ժենակիցների համար։ Մենք գիտենք, որ Թրամփի որոշմամբ բազմաթիվ հայեր ուրիշ ազգերի նման պետքա արտաքսվեն Միացյալ Նահանգներից։ Եվ գիտենք, որ այս որոշման դեմ որևէ մեկը չի կարող ազդեցություն ունենալ եւ բոլոր անօրինական միգրանտները պետքա արտաքսվեն իրենց երկրներ կամ ենթարկվեն քրեական պատասխանատվության, այսինքն Ամերիկայում մի քանի տարով նստեն բանտ։ Սակայն իհարկե պետքա նշենք հետևյալը, որ ամեն նահանգ ինքն է որոշում, թե ինչպիսի տեմպերով ընթանա այս գործում եւ որտեղից սկսի, որտեղ ավարտի։ Մեզ մեր աղբյուրները տեղեկացրեցին, որ Լոս Անջելեսում կա այսպիսի մի արդեն իսկ ոչ պաշտոնապես, բայց ընդունված մի կարծիք Կալիֆոռնիայի նահանգապետի կողմից եւ առասարակ ուժային կառույցների կողմից, որ հայկական համայնքին մեղմ են վերաբերվելու եւ հայկական համայնքը չի լինելու իրավապահների առաջնային թիրախը, այլ առաջնային թիրախ են լինելու անտունները, առաջնային թիրախ են լինելու հատկապես աչքի ընկած որպես հանցագործներ նմանատիպ ազգությունները։ Իհարկե հայերը հանցագործության մեջ բավականին կան, բայց այն աստիճանի չկան, ինչքան որ կան մեքսիկացիները, տարբեր այլ ազգություններ, որոնք Միացյալ Նահանգներում են գտնվում, հիմնականում նաև անօրինական ձևերով, եւ նաև կա այսպիսի մի ընդունված կարծիք, որ Լոս Անջելեսը եւ Կալիֆոռնիա նահանգը դա ըստ էության նաև հայերի երկրորդ տունն է Հայաստանի Հանրապետությունից հետո եւ իրենց երկրորդ տնից չի կարելի հանել եւ չի կարելի նրանց նեղացնել իրենց տանը։ Իհարկե սա ընդունված կարծիք է անհատների մոտ, բայց համակարգը այսպիսի կարծիքներ չի ընդունում։ Համակարգը գործում է օրենքին համապատասխան, բայց քանի որ կան մարդիկ, ովքեր որ դեռևս շարունակում են հարգել հայկական համայնքի եւ լինել հայկական մեծ համայնքի կողքին, մենք չենք կարծում, որ հայ համայնքը ունենալու է շատ լուրջ խնդիրներ։ Ուղղակի սիրելի հայրենակիցներ, ձեր թղթերը դզեք, մի եղեք անօրինական, ինչ-որ գործերի մեջ, անօրինական մի աշխատեք, անօրինական մի ապրեք եւ այս ընթացքում, երբ որ բավականին խիստ է ամեն ինչ, պետք չի աչքի ընկնել, հավատացեք, որ աչք էլ չեն թարթելու, ձեզ միանգամից արտաքսելու են եւ ավելավա սկզբից նախապատրաստվեք, որ դուք օրինականացնեք ձեր Միացյալ Նահանգներում գտնվելը եւ աշխատելը։ Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգում հայերը դեռևս հիմնականում 1920 թվականից տեղափոխվեցին ու սկսեցին ապրել ցեղասպանության տարիներից հետո, այդ տարիների ընթացքում հիմնականում այդ ժամանակ տեղափոխվեցին դեպի Ամերիկա հայերը, դրանից առաջ շատ քիչ երևի թե մի քանի հոգի են եղել, բայց հայ համայնք ձևավորվել է ցեղասպանության տարիներից։ Այսինքն մենք գտնվում ենք Միացյալ Նահանգներում 100 տարի եւ արդեն ավելի ժամանակ եւ այդ 100 տարի եւ ավելի ժամանակ հայ ազգը ներկա է եղել եւ մասնակցություն է ունեցել Կալիֆոռնիա նահանգի բարգավաճմանը, ծաղկմանը եւ իր ներդրումը բնականաբար ունեցել է Միացյալ Նահանգների զարգացման գործընթացում։ Էլ չենք ասում հայ հայտնի գիտնականների գործերի մասին, շոու բիզնեսի ներկայացուցիչներ, մի խոսքով հայ հայտնի դեմքեր, որոնք Միացյալ Նահանգներին բերել են իրենց հնարավորության չափով փառք ու պատիվ։ Եվ այսպես ուշադրություն, ինչպիսի մեծ բացահայտումներ է պատրաստվում իրականացնել ազգային անվտանգությունը, քննչական կոմիտեն եւ իրավապահ ողջ համակարգը։ Հայտարարվեց հետեւյալը, որ Երևանի նախկին քաղաքապետերից մեկից պետք է բռնագանձվի ի օգուտ պետության 2 միլիարդ դրամից ավելի գույք Հայաստանում եւ Եվրոպայում, մասնավորապես Չեխիայում։ Թալանի աստիճանը, թալանի ծավալները հայ ժողովրդի մոտ հայ նախկին պաշտոնյաների մասին ահռելի են եւ ուղղակի խայտառակություն։ Նման թալան նույնիսկ հարուստ պետություններում չես կարող պատկերացնել, ինչը որ արել են այս աղքատ խեղճ ու կրակ պետության գլխին։ Եվ իհարկե նման գործողություններ արածներին, որ միլիարդատերեր են դարձել աղքատ ժողովրդի հաշվին, երբևիցե որևէ մեկը չի կարող
ներում շնորհել սրանց եւ որևէ մեկը երբևիցե չի կարող մոռանալ։ Եվ տեսնում ենք, որ պատժվում են, բայց քիչ-քիչ են պատժվում։ Տեսնում ենք, որ կարող է լինել ավելի ակտիվ գործողություններ, բայց դրանք չեն կատարվել եւ նաեւ գիտենք, թե ինչի չեն կատարվել, որովհետեւ 20 թվականի պատերազմը ամբողջությամբ խանգարեց, որ Հայաստանի իրավապահ համակարգը իր ուշադրությունը ամբողջությամբ սևեռի նախկինում տեղի ունեցած հանցագործությունների վրա։ Բայց իհարկե մենք ունենք հստակ տեղեկատվություն, որ այս ամեն ինչը ավելի ակտիվ կերպով է գործելու, մտնելու են տներ, ձերբակալություններ են տեղի ունենալու, ամբողջությամբ օրենքի սահմաններում պատժվելու են Հայաստանի Հանրապետությունից թալանած բոլոր նախկին պաշտոնյաները, որոնք այսօր Հայաստանում ունեն դղյակներ եւ դրա տասնյակ ավելի չափերի դղյակներ ունեն Հայաստանի սահմաններից դուրս, հայ ժողովրդի աչքից անտեսանելի։ Եթե մենք այսօր տեսնում ենք մանումենտի դղյակները, մենք չենք տեսնում, թե ինչ դղյակներ ունեն արտերկրներում հայ ժողովրդի աչքից հեռու։ Եթե այսօր իրանք այստեղ դուխ են արել, համարձակություն են ունեցել կառուցել 5 միլիոն դոլարանոց դղյակ մանումենտում այս աղքատ մեջ, ունենալով միայն պետական պաշտոն, ապա պատկերացրեք, քանի միլիոնավոր դոլարների դղյակներ ունեն Հայաստանի սահմաններից դուրս, որոնք պետքա գտնել, որոնք պետքա վաճառել եւ գումարը վերադարձնել Հայաստանի պետական բյուջե։ Ցավոք սրտի նաեւ պետք է արձանագրենք հետեւյալը. 18 թվականի իշխանության գալուց հետո հարուցվել են քրեական գործեր, որոնք մինչև այսօր ավարտին չեն հասել։ Ընդհանրադատական process-ը մարդիկ 7 տարի այդ process-ի մեջ ներգրավված են, ոչ գիտես անմեղացան, ոչ գիտես մեղավոր դարձան եւ նույնիսկ չգիտես, թե դրա վերջը ինչա լինելու, ինչը բնականաբար անվստահություն է հաղորդում բոլոր դատական գործընթացներին, ինչպես ժողովուրդն է սկսել ասել, դրանք բռնել բաց թողելու գործողություններ են, հեսա կբռնեն, էլի 1-2 օրից բաց կթողնեն, Սերժ Սարգսյանին անմեղացրեցին, արդարացրեցին, բայց հեղափոխությունը տեղի էր ունեցել կոնկրետ Սերժ Սարգսյանի դեմ, բայց Սերժ Սարգսյանը փաստորեն Հայաստանի ամենաարդար մարդկանցից մեկն է, ցավոք սրտի, նրա իշխանավարման տարիներին տեղի ունեցած լկտիությունը, անարդարությունները, հանցագործությունները, թալանը շատ փոքր մասշտաբներով բացահայտվեց, բայց ամբողջ պետական համակարգով ուղղակի հայ ժողովրդի դեմ իրականացվում էր տերոր։ Մենք վստահում ենք մեր իրավապահ համակարգին, մենք հասկանում եւ հավատում ենք, որ շատ ծանրաբեռնված են աշխատում, գործերը բացահայտում են, ուղարկում են դատարան եւ դատարաններում չգիտես ինչ-ինչ պատճառներով դատավորները որոշումներ են կայացնում եւ որոշ մարդիկ ուղղակի արդարացվում են։ Նաեւ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի վերջին նիստի ընթացքում հիշեցրեց, որ ասֆալտին